Բարև ձեզ։ Ձեր երեխան ա հիվանդ։ Հա։ Քանի տարեկան էր։ 3 տարեկան։ Ինչ հիվանդ ա։ Երեխան ավարիա է տվել, էլի։ Տարբեր տեսակի ձեռք, ոտք։ Հա, ավարիա են տվել, ինքն է։ Հա։ Բերեմ նա կարող է։ Հա, ստեղ առաջ։ Հա, ստեղ ա։ Հա։ Ո՞նց ես, ախպեր։ Ինքը հիմա չի կարող քայլի։ Երևան են ասում բերեք, եթե կուզեք երեխան շուտ ոտքի կանի, բերեք Կոշ։ Ստեղ ենք տանը, օգուտ չկա։ Համ թևն է թոյլ, համ ոտքերը։ Իսկ ադնակը մեզի տրամադրեցին Երևան։ Երկու անգամ կայնեցել ենք, երեխին անցել ու լացում է։ Ինչ ա ուտում։ Երեխան արդեն սկսվել է, արդեն ճաշի ներքո դա այսօր բրինձ եմ տվել։ Իր բրենդերով չեմ խփում։ Արդեն այդպես քիչ-քիչ, մի երկու գդալ։ Հիմա հատուկ կերեր կու տա ինք շլանկով։ Արդեն դի բերանով սորվեցնենք էլի ուտել։ Արդեն բեգինը Մի հանել են ժամանակ էլի։ որ շլանկով բանով են ուտում։ Հա, շլանկով էինք տալիս, մի ջուր չի խմում բերանով։ Բերանով ջուր չենք տա։ Ձեր հեռախոսահամարը կասեք մի հատ։ 94 64 53 68։ Երեխան ես պահին կարիք ունի, որ Երևան տանեմ վերականգնողական շուտ ելնի։ Ինչքան գումար է մասնախոսում։ Որ տանեմ, պրի Yandexով տանեմ, ես չեմ կրնա, էլի թևս չի ծալվում։ Դա երկուսը դեշտամ Աստղիկ հիվանդանոց։ Մոտավորապես ինչքան գումար ա պետք որ տանեք վերականգնող։ Չեմ կարող ասել։ Այս շլանկները ինչի համար է։ Էս ենք իմ կերակրին։ Հա, հիմա հանել է։ Ու բերանով են քիչ-քիչ տալիս։ Կատորը բերեցինք, այդ շնչառությունը հանեցի, արդեն բերանով է սնվում։ Մենակ ջուր չի խմում, սոգեղեն չի խմում։ Սա մինչև ջուր, սոգեղեն չխմի, շլանկը չենք հանել։ Ձեր անունը ո՞նց է։ Անի անունս։ Անի ջան, ես 500 դոլար ձեզ եմ փոխանցում։ Շատ շնորհակալ Իմ և հետևորդների կողմից ձեր երեխուն տարեք ու տանեք առողջություն։ եմ շատ։ Ձեր համարն էլ տեղադրեմ համացանց, ովքեր ցանկություն ունեն կմասնակցեն, հա։ Շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, հաջողություն ձեզ։